Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է գումար աշխատել SEO Sprint կայքի միջոցով։ Մտնում ենք տեսանյութի ներքևում եղած հասցեով և սեղմում ենք ռեգիստրացիա։ Եվ հայտնում է այսպիսի պատուհան. Առաջին տողում լրացնում ենք մեր անունը կամ մականունը, երկրորդ տողում գրում ենք մեր մայլը, երրորդ տողում գրում ենք մեր հեռախոսահամարը, գրում ենք անվտանգության կոդը և սեղմում շարունակել։ Սեղմում ենք, որ մենք համաձայն ենք կայքի կանոններին, կայքը մեզ ուղարկում է գաղտնաբար և այն կոդը SMS-ի միջոցով։ Մտնում ենք մեր edge-ը, հաստատում ենք կոդը և սեղմում wait-ի։ Ահա ինչպես տեսնում ենք, վերևի աջ հատվածում կա պրոֆիլին նշան, որի կողքին գրված է բրախոժի։ Սեղմում ենք այստեղ և լրացնում է երտվյալները ռաբոչի կարգավիճակ ստանալու համար, որը նշանակում է աշխատանքային։ Ներքևում գրում ենք մեր PIN կոդը և պահպանում։ Ահա ինչպես տեսնում ենք, մենք ստացանք ռաբոչի կարգավիճակ, այստեղ կան աշխատանքի 4 տարբերակներ, առաջինում դա կայքերի դիտումն է, որը տալիս է ժամանակ և հետո ցույց է տալիս որևէ հարց։ Երկրորդը նամակների դիտումն է, որը տալիս է հարց, որին պատասխանելով հայտնում ենք որևէ կայքում և կրկին նույնը, ինչ կա կայքերի դիտման դեպքում։
Երրորդ թեստերն են, որտեղ տրվում են հարցեր, որոնք պետք է պատասխանել որևէ կայք այցելելով։ Նայում ենք ճիշտ պատասխանները կայքում և պատասխանում։ Չորրորդը առաջադրանքներն են, որոնցից ամենաթանկը արժե մինչև 1000 ռուբլի, որը համարժեք է 7-8000 դրամի։ Հիմա ես կաշխատեմ մինիմալ գումարը և տեղափոխեմ այն իմ օնլայն հաշվին։ Կընտրեմ որևէ հեշտ առաջադրանք դրա համար։ Ահա իմ Յանդեքսում կա 0 ռուբլի և ես հիմա կուղարկեմ այստեղ գումարը։ Սեղմում ենք Mileage Nedon և ներքևում լրացնում ենք մեր դրամապանակի հաշիվը։ Լրացնում ենք պին և պահպանում, ահա այն պահպանվածը։ Սեղմում ենք բալուչից ձենգի և հաստատում մեր հաշիվը Google-ի միջոցով։ Մենք մեզ հարմար տարբերակը հաստատում SMS-ի միջոցով, լրացնում ենք կոդը և ընտրում մեր հաշիվը։ Ահա և վերջ գումարը փոխանցված է։ Հիմա ես կմտնեմ Yandex, որպեսզի դուք տեսնեք, որ գումարը փոխանցվել է։ Ահա ինչպես տեսնում եք, ես ստացել եմ 9.96 ռուբլի, դե ինչ, մաղթում եմ հաճելի աշխատանք ինտերնետում, բաժանորդագրվեք ալիքին և սպասեք նոր վիդյոների։